Բարև ձեզ, եթերում կիրակնորյա լուրերն են, կարևորի մասին նախ համառոտ։ Ազգային ժողովում 8-րդ գումարման հերթական նստաշրջանի քննարկումներն անցել են բավականին թեժ մթնոլորտում։ Ալիևի եւ Էրդողանի կողմից բացվել է Վարանդայի միջազգային օդանավակայանը։ Կորոնավիրուսով պայմանավորված Հայաստանը շատ բարձր ռիսկի գոտում է։ Կոշ եւ հրազդան քրեակատարողական հիմնարկների գործունեությունը կդադարեցվի։ Իշխանափոխություն ենք անելու, նոյեմբերի 7-ին կլինենք Երևանում, նահեր Արմենիա։ Facebook ընկերությունն այսուհետ կանվանվի Մետա, Մարկ Ցուկերբերգի հայտարարությունը։ Աժ 8-րդ գումարման հերթական նստաշրջանի քննարկումները սկսվել են, այն անցել է բավականին թեժ մթնոլորտում։ Մեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդդիմությանը տանում էր իր դաշտ, մեկ էլ հենց այդ նույն ընդդիմությունը լրացնում էր Փաշինյանին սահմանների դելիմիտացիայի եւ դեմարկացիայի վերաբերյալ հարցերով։ Այ, հարգելի հայրենակիցներ, սրիկայությունը շատ օրինակներով կարելի ասել, բայց Արցախ ուրացողը դավաճան է։ Արցախը ուրացողը դավաճան է, դավաճանություն է։ Ոնց որ քիչ առաջ ելույթ ունեցողը վերջերս լրատվամիջոցների առաջ էր Արցախից ուրացել։ Ներողություն, պարոն Մանուկյան։ Այստեղ կան էթիկայի կանոններ։ Չխախտեք։ Մի վարքյան։ Սրիկայության մասին դուք ինչ որ մեկին նոր մեղադրում եք Արցախը ուրանալու մեջ, անուն տվեք։ Անուն տվեք։ Ես բառացի կբերեմ Վիգեն Խաչատրյանի խոսքը դրանից հետո Այսինքն հիմա դուք Վիգեն Խաչատրյանի դավաճան եք անվանում։ Անջատը Գեղաման, Անջատը Գեղաման։ Պարոն Եղոյան, ունեմ։ Նստեք, զբաղեցրեք ձեր տեղը։ Ունեմ իրավունք, զբաղեցրեք ձեր տեղը։ Պարոն Մանուկյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Զբաղեցրեք ձեր տեղը։ Շատ լավ, խնդրում եմ անվտանգության աշխատակ, լռություն, խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին պարոն Մանուկյանին հեռացնել ամբիոնի մոտից։ Հանգիստ, լռություն։ Դալիճից չէ, դալիճից պետք չի հեռացնել։ Հանգիստ, լռություն։ Գնացեք նստեք։ Զինյան համեցեք։ Շնորհակալություն։ Ես միջև հարցը հնչեցնելը պետք է անդրադառնամ մի քանի հնչած մտքերին, հատկապես պաշտպանության նախարարին խորհուրդ եմ տալիս կարդալ սահմանադրությունը եւ գիտակցել, որ գտնվում է խորհրդարանում, գալով այս ամբիոն եւ ստանալով հարցեր պատգամավորներից, նա պարտավոր է պատասխանել այդ նամակներին, որովհետեւ հաշվետու է խորհրդարանի առջև, որովհետեւ այս ամբիոնը դա ժողովրդի առջև ներկայանալու Հայաստանում միակ ամբիոնն է, միակ առաջնային մանդատով օժտված մարմինն է, հետեւաբար խնդրում եմ ձեզ, օրդորում եմ բարեխեղճորեն պատասխանեք պատգամավորների եւ գրավոր եւ բանավոր հարցերին։ Ինչ վերաբերում է արտաքին գործերի նախարարի այն միտքը, որ դե հրավիրեք քննարկենք, երեք հենց այս դահլիճում տեղի ունեցավ քննարկում, որտեղ նաեւ ինքն էր հրավիրված, բայց ինչպես տեսանք ինքը չներկայացավ, հետեւաբար քննարկելու հնարավորությունը բաց թողնվեց հենց իր չներկայանալու հետևանքով։ Ինչ վերաբերվում է
պատերազմի սկսվելու մասին տեղյակ լինելու եւ զինված ուժերի ավտոնոմ կիրառման տեսակետից զինված ուժերի կիրառման պլանի վրա հղում անելը, ապա այստեղ կարծում եմ դուք պետք է որ շատ լավ իմանաք, որ զինված ուժերը կիրառելու համար անհրաժեշտ է հրաման պետք է արձակվի զինված ուժերը X վիճակի բերելու մարտական համար մեկ պատրաստականության եւ այլն կամ ինչ է տեղի ունեցել ընդհանրապես զգոնության կոչ է արվել սեպտեմբերի 26-ին կամ 25-ին ինչեւ է դա առանձին հարց է ժամանակ չմնաց ոնց որ թե հարցը ձևակերպել որ սահմանն է Հայաստանի Հանրապետությունը օգտագործում այս պահին ֆիքսելու համար Հայաստանի պետական սահմանը երեք այդ հարցին մենք չկարողացանք պատասխան գտնել բոլոր ներկայացած մարդիկ մեզ ասում էին դա քաղաքական հարց է դիմեք քաղաքական ղեկավարին ի նկատի ունեին երևի Նիկոլ Փաշինյանին հարցը ակնկալում են պատասխանի Նիկոլ Փաշինյանը եւ ասի կոնկրետ որն է համարում Հայաստանի Հանրապետության սահմանը Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան Հայաստանի Հանրապետության սահմանը չի փոխվել Եվ Հայաստանի Հանրապետությունը ելնում է այն նույն սահմանից, որ նկարագրված է 2010 թվականին, այդ թվում ձեր քաղաքական ուժի կողմից ընդունված Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում, որտեղ նկարագրված է, թե Հայաստանը որտեղ է ավարտվում եւ Ադրբեջանը որտեղ է սկսվում։ Մենք այսօր ելնում ենք այդ իրողությունից։ Ինչը չի նշանակում, թե 100%-անոց ճշգրիտ է, մենք ասում ենք, որ սոտ խոզնավար հատվածում Ադրբեջանի զինված ուժերը խախտել են մեր սահմանը, մնացած հատվածներում մենք ունենք որոշակի ստատուս քվո, եւ մենք ասում ենք Հայաստանի Հանրապետության տարածքը այն ինչ որ 2010 թվականին, այդ թվում ձեր խմբակցության գործող պատգամավորների կողմ քվեարկությամբ ֆիքսվել է Չի փոխվել Հայաստանի Հանրապետության տարածքը, չի փոխվել, այդ ամբողջ խնդիրը։ Եվ գիտեք ինչ, պրոբլեմ կա, մենք ընդհանրապես ես կառավարության ծրագրի կարծեմ քննարկման ժամանակ մեր բոլորի ուշադրությունը հրավիրեցի, որտեղ այդ մենակ այս բոլորիս պրոբլեմն է, մենք պետք է կողմնորոշվենք։ Մենք պետք է կողմնորոշվենք այս Հայաստանի Հանրապետության սահմանը չի փոխվել, այլ բան որ հա, այդ սահմանը ճշգրիտ չի դեմարկացիա, դելիմիտացիա խնդիր ունի։ Որտեվ հիմա օրինակ որ հայ-վրացական սահման գնանք, այնտեղ տեղեր կան, որ շատ ճշգրիտ չեն կարող ասել, թե մեր սահմանը որտեղով է անցնում։ Բայց մենք գիտենք, էլի վարչատարածքային բաժանման մասին, այնտեղ էլ է նկարագրված, որ այնտեղ էլ Հայաստանի սահմանը ավարտվում, այսինքն դեմարկացիա եւ դելիմիտացիա քանի արված չի։ Այդ խնդիրը կա, բայց Հայաստանի Հանրապետության տարածքը չի փոխվել, ոչ մի փոփոխություն չի կրել։ Այս է ամբողջ խնդիրը։ Արձագանք Եվ զինված ուժերն էլ այն ինչ որ վերաբերում Հայաստանի Հանրապետության սահմանին, տարածքին, առաջնորդվում են այդ տրամաբանությամբ։ Ես ցանկանում եմ որպեսզի իրավապահ մարմինները ուշադրությամբ արձանագրեն այս վերջի հայտարարությունը, որովհետև առերևույթ արկա է պետական սահմանի մասին օրենքի դրույթների խախտում, ինչը հանգեցրել է քրեական օրենսգրքի 300.2 հոդվածի տարածքային ամբողջականության դեմ ուղղված գործողություններ, հոդվածի հատկանիշներով, որովհետև վարչատարածքային բաժանման օրենքը չի կարող հիմք հանդիսանալ պետական սահմանը գծելու համար։ Պետական սահմանը սահմանվում է պետական սահմանի մասին օրենքով սահմանված ընթացակարգով, իսկ եթե չկա ճշգրտված սահման որևէ հարևան պետության հետ, պետության տարածք է հանդիսանում այն տարածքը, որի վրա գտնվում է Հայաստանի զինված ուժերը, գտնվում է Հայաստանի ինքնիշխան տիրապետման տակ։ Ցանկացած զիջում հնարավոր է միայն միջազգային ընթացակարգով ստորագրված, պատշաճ կարգով վավերացված միջազգային պայմանագրի հիմքով, որևէ այլ փոփոխություն կամ կլինի պատերազմ կամ այլ մեխանիզմ։ Շնորհակալություն։ Հաջողություն եմ աղթում։
Հայաստանի Հանրապետության լարված ներքաղաքական իրավիճակին զուգահեռ իրականությունում Ադրբեջանի եւ Թուրքիայի նախագահները Վարանդայի օդանավակայանի բացման արարողությունն են իրականացրել։ Dikte edebilmez. Bu yakınlarda Əziz Վարանդայի միջազգային օդանավակայանի կառուցմանը մասնակցել է 12 թուրքական ընկերություն։ Էրդողանը հույս է հայտնել, որ հաղորդակցություն կծավալվի Վարանդայից մինչև Ստամբուլ։ Ուշագրավ է այն, որ Թուրքիայի նախագահը միանգամից ժամանել է Ֆիզուլիի օդանավակայան, որտեղ նրան դիմավորել է Ադրբեջանի նախագահը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն Ադրբեջանից վերադառնալուց հետո կիսվել է իր այցի տպավորություններով, ելույթ ունենալով Արդարության եւ Զարգացման իշխող կուսակցության խորհրդարանական խմբակցության նիստում Էրդողանը նշել է, որ Թուրքիան իր ուժերի ներածին չափով ներդրում է անում Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքների վերականգնման հարցում։ 2021 թվականի հոկտեմբերի 29-ից Հայաստանը շատ բարձր ռիսկի գոտու երկրների թվին է դասվել։ Մինչև հոկտեմբերի 29-ը Հայաստանում ընդհանուր առմամբ թեստավորվել է 2,662,069 մարդ, որից 304,546-ի մոտ արձանագրվել է վարակվածության նոր դեպք, իսկ մահացության թիվը հասնում է 6,232-ի։ Կորոնավիրուսի թվերով պայմանավորված Հայաստանից Նիդերլանդներ մեկնելու նոր կանոններ են սահմանվել։ Այս մասին հայտնում է Հայաստանում Նիդերլանդների դեսպանությունը։ Որոշ մարդկանց համար գործում է եվրոպական մուտքի արգելք, թույլ չտալով նրանց մեկնել Եվրամիություն կամ Շենգեն գոտու տարածք։ Նիդերլանդներ մուտքը թույլատրվում է, եթե ուղևորության նպատակը համապատասխանում է բացառություն համարվող չափանիշներին։ Նիդերլանդներ մուտք գործելիս այցելուն պետք է ինքնամեկուսանա, եթե պատվաստված չէ, տրամադրի բացասական COVID-19-ի թեստի արդյունք, անգամ եթե պատվաստված է, լրացնի առողջության հայտարարագիր։ Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության կոշ եւ հրազդան քրեակատարողական հիմնարկների գործունեությունը կդադարեցվի։ Մինչև հունվարի 1-ը պետք է ապահովի պատիժ կրող դատապարտյալների տեղաբաշխումն այլ քրեակատարողական հիմնարկների ըստ վերջիններիս մեկուսացվածության աստիճանի։ Սա շատ կարևոր նաև սկիզբ է քրեակատարողական համակարգի հետագա բարելավման, հետագա ռեֆորմների։ Ըստ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանի, հիմնարկների փակման արդյունքում 2022 թվականին կխնայեն 1 միլիարդ 200 միլիոն դրամ։ Սա միայն գումարի խնայման մասին նախագիծ չէ, այն կարևոր սկիզբ է քրեակատարողական հիմնարկների ոլորտի բարեփոխման համար։ Այս երկու հիմնարկները փակելուց հետո կունենանք 10 քրեակատարողական հիմնարկներ, որոնց պայմանները լավացնելով կկարողանանք լուծել մարդու իրավունքների խնդիրը։ Մենք ունենք 5346 տեղ, որտեղ կարող են պահվել ազատազրկվածները եւ դրանցից զբաղված են միայն 2113-ը։ Այս մասին հայտնել է Կարեն Անդրեասյանը հրապարակի հետ զրույցում։ Երգիչ Մհեր Արմենյան կարծես թե գնում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի ճանապարհով։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստը Սյունիքի մարզից քայլելով գալիս է դեպի Երևան Հանրապետության հրապարակ, պահանջելու իշխանության հրաժարականը։ Եվ ուրեմն գնացինք։ Ազգի ձայնի կուսակցությունը հայտարարում է համազգային շարժում։ Ինչ է դա նշանակում համազգային շարժում։ Ուրեմն մենք այստեղից Շուրնուղ գյուղից շարժվելու ենք դեպի Հանրապետության հրապարակ։ Հասնում ենք ծղուտ, գալիս ենք։ Այս մասին մեծ հետ զրույցում ասաց Մհեր Արմենյան, որը Շուրնուղից քայլելով գալիս է Երևան։ Նա նշեց, որ քաղաքացիներն իրենց մոտենում եւ ողջունում են։ Անդրադառնալով թեմային, որ Սիսիան մեքենայով են գնացել, ասաց. մենք մեքենայով անցել ենք Շուրնուղը եւ Որոտանը, որպեսզի չհանդիպենք ադրբեջանցիներին։ Մնացածը անցել ենք ոտքով, արդեն 20 կիլոմետր քայլել ենք։ Նա հավելեց, որ գիշերելու են գյուղերից մեկում առավոտյան կրկին ճամփա կընկնեն։ Ասաց նաեւ, որ իշխանափոխություն են անելու, նոյեմբերի 7-ին լինելու են հրապարակում։ Իշխանափոխության ֆոնին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին ընդառաջ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ակտիվորեն պատրաստվում է համայնքային ընտրություններին, սակայն թեկնածուների հարցում բազմաթիվ հակասություններ կան։ Օրինակ Շիրակի մարզի Արթիկ խոշորացված համայնքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մինչև վերջերս չէր կարողանում կողմնորոշվել թեկնածուի հարցում։ Մանրամասները ռեպորտաժում։ Շուրջ 3 ամիս Հանրապետության մի շարք համայնքներում ընտրական եռուզեռ է։ Հոկտեմբերի 16-ին Շիրակի, Սյունիքի, Արմավիրի, Արագածոտնի, Տավուշի, Լոռիի մարզերում անցկացվեցին տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններ։
Առավել մեծ թվով համայնքներում էլ նոյեմբերին եւ դեկտեմբերին են անցկացվելու ավականու եւ համայնքի ղեկավարի ընտրություններ։ Շիրակի մարզի Արթիկ խոշորացված համայնքում եւս իրականացվելու են ընտրություններ։ Այստեղ բնակչության քանակը գերազանցում է 4000-ը, ինչը նշանակում է, որ ընտրությունները կայանալու են համամասնական ընտրակարգով, կուսակցությունների միջև ընտրապայքարի ձևով։ Սակայն իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չի կողմնորոշվում թեկնածուի հարցում։ Մեկ թեկնածուն գործող քաղաքապետ Մխիթար Վարակյանն է, հաջորդ օրը սլաքը թեքվում է դեպի նախկին քաղաքապետ Արսեն Աբրահամյան, բայց օրերս տեղեկացանք, որ ընտրությունը կանգ է առել Անան Ոսկանյանի վրա։ Մենք զրուցեցինք հավանական թեկնածուների հետ։ Մենք տեղեկացանք, որ քաղաքապայմանագրի Արթիկի շտաբի անդամների եւ կուսակցության ղեկավարության միջև հակասություններ են ծագել։ Արթիկցիները դեմ են կենտրոնից առաջարկվող թեկնածուին եւ բողոքում են, որ իրենց կարծիքը ոչ ոք չի հարցրել։ Արթիկի ԿՊԱ-ականներից Նորայր Երիցյանի հետ զրուցեցինք։ Ընտրությունների հետ կապված արդեն պարզ է ով է լինելու քաղաքացիական պայմանագրը։ Պարզ չէ, մեզ էլ ինչ-որ հլահեշտ բան չէ տեղեկացրել, էլի։ Ընդհանրապես տեղեկություն չունեք ով է։ Ոչ մի։ Մոտավոր տվյալներով Անանիկ ազգանունը չեմ էլ հիշում։ Ոսկանյան։ Բայց ինչ կկատարվի մենք ոչ է տեղյակ։ Հա, ոնց հասկանում եմ, այդքան էլ ձեր սրտով չի Անանիկ Ոսկանյանի առաջադրումը։ Եթե արդեն իմ համարն է ձեզի հասել, ուրեմն պետք է գիտենա կոշտ մի կարծիքը Արսեն Աբրահամյանն է եղել։ Արսեն Աբրահամ, իսկ որևէ քայլ էս Անանիկ Ոսկանյանի առաջադրման դեմ արվելու է, հա։ Դե ըստ երևույթի մենք հիմի ակտիվ կհամարվենք, Մերի ջան։ Ընդհանրապես մեզ օֆիցիալ ոչը գրանցել էին, որ մենք ինչ-որ խոսք ունենայինք, մեր խոսքը հաշվի առնենք։ Զոդ որպես ինձ գիտեվա ակտիվ են մեզի ներառը։ Մեր գրասենյակը պես է չձվեղ օրվա վարտիկի, որպես կառույց տարածքայինը չկար։ Ըստ երևույթի, եթե հեշտ բանի մեր հեշտ մեկնարկման մեզ հաշվի չեն առնել մեր խոսքը, ուրեմն որպես ակտիվ է դիտարկել են էլի։ Լուրեր կային, որ քաղաքացիական պայմանագիր ցուցակում լինելու է նաև Փանիկի գործող գյուղապետ Վարդան Մակեյանի անունը։ Մենք կապվեցինք Վարդան Մակեյանի հետ։ Առայժմ չեմ որոշել մասնակցության ձևը, բայց որ համայնքի ղեկավարներով եթե մասնակցեն, իհարկե որպես գոլեգաներ կմասնակցեն, բայց մինչև հիմա չեմ որոշել մասնակցելու համար։ Չեք, որ իսկ ունեք նախընտրացա, թե որ ցուցակով եք գնալու կամ կուսակցությամբ կամ դաշինքով։ Ոչ, իհարկե ոչ։ Մենք միայն քննարկում ենք համայնքի ղեկավարներով, այն կուսակցական մյուս հարցերը քննարկման հարցերը չի դարձել։ Իսկ ճիշտն ասած մենք տեղեկություն ունենք, որ դուք ԿՊ ցուցակով եք գնալու եւ երկրորդ համարն եք լինելու, այս մասին ինչ կասեք։ Այդ մասին երբ որ հրապարակվեց եղան նոր կասեմ, բայց եթե հիմա չկա ոնց ասեմ։ Ու ես ձեզ ասում եմ, որ դա հնարավոր չի։ Հա, այսինքն նման բան չի քննարկվել։ Իհարկե։ Արթիկի փոխքաղաքապետ Արտակ Հարությունյանը նույնպես դեռ չի կողմնորոշվել։ Ապսու 30-ը երևա մայր ջան։ Հա, այսինքն մինչ այդ դեռ չեք որոշել կմասնակցեք թե ոչ։ Որոշել թիմը կորոշի էլի։ Իսկ որ կուսակցության։ Այդ չեմ որոշել, դրա համար ձեզ չեմ կարող պատասխանել։ Ընթացքում երբ առաջադրվանք, խնդրեմ զանգեք կզրուցենք։ Այսինքն ինչ է կարող է պատճառ հանդիսանալ, որ որևէ կուսակցություն ընտրեք, որը չընտրեք, եթե մինչև այս չեք։ Պատճառը պետք է ուսումնասիրեմ, չէ՞, ես անկուսակցական եմ։ Ահա։ Մենք ուսումնասիրեմ ինչ ուժեր են, ինչ կուսակցություններ են։ Այսինքն դեռ չեք որոշել։ Չէ, ես այդ որոշեցի, իշխեն դուք զանգեք, ես ձեզ։ Մինչև ամսի 30-ը։ Դե 30-ն է, չէ, կուսակցությունները 31-ն են գրանցվելու։ Իսկ ձեզ պես ասած աչքի տակ որևէ մեկին տենց չեք ուսումնասիրել, որպես հավաք Աչքի տակ պատկերացեք մի քանի կուսակցություններ, թե բնական է, ես կուսակցական մարդ եմ, կլինի չէ առաջարներ, բայց այդ խնդրում եմ այդ հարցով չասեք օրը, այդ ժամանակ կերեմ։ Բեմզաշեն համայնքի գյուղապետ նույն ինքը Մանվել Գրիգորյանի Սանիկ Անանիկ Ոսկանյանը, որի թեկնածությունը օրերս հաստատվեց որպես Արթիկի համայնքապետի քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու, նախորդին պատասխանելով մեր զանգին հայտնել էր, որ այո, մասնակցելու է ընտրություններին, բայց շատ զբաղված է, հորդորեց զանգահարենք մի փոքր ուշ։ Այսօր մեր զանգերը մնացին անպատասխան, ապա օգնականը պատասխանելով զանգին նշեց, որ նա շատ զբաղված է։
թե ում հետ ապագա կլինի արդիքում դեկտեմբերի 5-ին կորոշեն հենց իրենք արդիքցիները։ Եվ վերջում Մարկ Ցուկերբերգը մեծ աժոտաժ է առաջացրել համացանցում։ Բանն այն է, որ Facebook ընկերության ռեբրենդավորման հետևանքով ընկերությունն այսուհետ անվանվելու է Meta, սակայն բազմաթիվ Facebook-յան օգտատերեր կարծում են, թե այն վերաբերում է Facebook սոցիալական ցանցին, ինչը հարուցել է նրանց զայրույթը։ It is time for us to adopt a new company brand to encompass everything that we do, to reflect who we are and what we hope to build. I am proud to announce that starting today, our company is now Meta. Our mission remains the same. It's still about bringing people together. Our apps and their brands. Շաբաթվա կարևորագույն լուրերն այսքանն էին, նոր լուրերով կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հետևեք մեզ, եղեք տեղեկացված։